Օ իմ տիրամայր, հորս պաշտելի քաղաքի պարիսպները վտանգված են թշնամու անառակ ու բիրտ ամբոխի կողմից։ Ու ես արդեն զգում եմ մեր մոտալուտ վախճանը, որովհետև դավաճան ականջիս լսելի է բիրտ թշնամու ձայները, ձայներ, որոնք ներխուժում են ամրոց։ Ուր ես մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Ստոպ։ Ուրա։ Ինչ է ուրա։ Ուրա էմոցիան, ուրա էմոցիան։ Լրիվ առանց էմոցիայի ես ասում։ Նույնը էմոցիայով։ Գնաց։ Լավ։ Հորս պաշտելի։ Չէ, սկզբից չէ, մենակ վերջի մասը։ Էմոցիայով։ Ուր ես մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Ստոպ։ Ուրա։ Ինչ է։ Ուրա այդ էքսպրեսիան։ Ուրա էքսպրեսիան։ Ուրեմն նույնը էքսպրեսիայով չենք մորանում էմոցիան։ Գնացինք։ Ուր ես մեր միակ ու հավատարիմ ասպետ։ Ուր ես։ Ուրա։ Ինչ է, էքսպրեսիան։ Չէ։ Էմոցիան։ Է, ուրա այդ լիեք։ Ա ինչը։ Ասպետը ուրա։ Ես շատ գիտեմ, որտեղ է թերև գալիս։ Ուրա էդի։ Այդ կինը ամուսնած ես, չի։ Լավ, 5 րոպե պերիվ, մենք կվերադառնանք փորձին հետո։ Ազատ եք։ Ինչ տեխնատներն ու կարողան։ Տղա ջան, դու գիտես, որ իմ փորձի ժամանակ անկան դերասանները վախում են բեմ դուրս գան։ Դու հետո ես դարել, որ 10 անգամ փորձի ընթացքում իմ դեմով ասնում ես։ Այ բեմի ստրուկ, այ կոլիսի փոշի, այ լույսի որդ։ Հլավ խի ես միրավորում որ։ Բայց էքսպրեսիա կա մեջ, էմոցիա կա, գիտես։ Իսկ կարողա ուզենաս ասպետի դեր խաղաս։ Էդ ինչ ա։ Բանվոր, բայց թրով։ Այն ինչ կա որ։ Տղա ջան, այդ ձեռքիդը դիր արի մի հատ։ Անդ ոնց է։ Մացակ։ Մնացական ջան, վաղը մեզ մոտ պրեմիերա է, եւ դու քաղաս ասպետի դերը։ Դուրս ես գալի բեմ եւ ասում ես՝ «Ես եկա իմ Թագուի»։ Դու՞մի հատ ասա։ Թագուին ով ա որ։ Նա կարևոր չի։ Նա մեջը փող կա։ 500 դրամ։ Հա, կա։ Հա, դա նորմալ է, ինչ պետք է ասեմ։ Ես եկա իմ Թագուի։ Ես եկա իմ Թագուի։ Ուրա, ուրա էքսպրեսիան, ուրա էմոցիան, այդ դեմի ճիճու։ Հալավ խի ես միրավորում որ։ Այ լավան, լավ ասկում էմոցիան, այս ես նույն ձև ասալը։ Խի ես միրավորում։ Հետ մեկը չէ, նախորդը։ Ես եկա իմ Թագուի։ Այս ենց, լավ, ավելի ուշե, էմոցիայով, հա, էքսպրեսիայով, չա։ Վերջ, վաղ գնա գրիմյորի մոտ։ Ոյ իմ դիրամայր, հորս պաշտելի կաղաքի պարիսպները ուտանվանց։ Մոչ է։ Մոտալուտ վախճանը, կանցի դավաճան ականջիս լսելի։ Գնա, հիմա չէ։ Ձայները, ձայներ։ Հիմա գնա, հիմա չէ, ես կեզ կասեմ։ Գնում եմ, չէ, հիմա չէ, ձերս թողնեմ։ Ձերս ման։ Ես կեզ կասեմ։ Ուրեմ, ուրես, մեր միակ, հավատարիմ, ասպետ։ Այն մոտնա։ Ես եկա իմ Թագուի։ Ոնց սպանել են։ Հալա բա մի ժամա ուզում եմ գամ են, էշը չի թողում։